ու այդ նշում է շատ կոնկրետ նշված փաստեր, որոնք իրականության առաջ չունեն։ Հիմա ներկայացրել է մի մեղադրանք, որի մեջ, օրինակ, ինձ լիազորությունները իմ վրա սկսեցին կապել, որոնք ես չունեի, կամ գործողություններ, որոնք ընդհանրապես չեմ անել, չեմ արել, կամ փաստեր, որոնք իրականության հետ կապ չունեն։ Նույն Արցախի Հանրապետության պաշտպանական բանակ եւ այլն։ Եվ ոչ ոք չի առարկել։ Եվ սա փաստեր է, կամ իշխանության փոխանցում եւ այլն։ Հիմա ես նշել էի նաեւ, որ գիտեմ որտեղ այս մեղադրականը գրվել է ժամանակ։ Հասկանում եմ, որ ներկա դատախազը չի հեղինակ այս մեղադրականը, բայց ինքը ստորագրել է, որտեղ գրել է, այսպես ասենք, այն մի շարք աբսուրդային կետեր, որոնք այստեղ կան։ Հիմա դատարանը եթե թույլ է տալիս, ուրեմն դատարանը եւս իր կողմից որդեգրելու է այն, ինչ թե գրած։ Հիմա ես առաջարկել նաև այս անյան տակ, որ այս խնդիրը նաև։ Իսկապես կան անխնդիր ձևակերպումներ։ Եվ դատարանը պատրաստ է որդեգրել այս սահմանները դառնալ, որտեղ Պարոն, մենք այս պահին պայմանականորեն խափանիչություն իշխանություն չենք ներկայանում։ Դատարանը վերջնական որոշում կայացնելիս ձեր կողմից, եթե հասնենք, ձեր կողմից բարձրացված յուրաքանչյուր հարցին իրական դատավարության օրենսգրքով հստակ սահմանված տալու է կոնկրետ գնահատական։ Ձեր առնչությունը պաշտոնավարել եք, թե չէ, դրան յուրաքանչյուրը հատ-հատ դատարանը գնահատական է տալու։ Այն ինչ որ դուք ասում եք։ Հենց օրենքի հստակ պահանջ է, որ դատարանը պետք է յուրաքանչյուր մեղադրյալի մասով այդ հարցերին պատասխան տա։ Իրենք առնչություն ունեն այն ինչ որ ստեղ նկարագրված է, կամ նկարագրված է հանցանք է թե ոչ, առնչություն ունեն թե ոչ։ Եթե առնչություն ունեն, մեր Սահմանադրության հակասող բաներ է գրած։ Առ երևույթ, այն գլխից, եթե դատարանը որդեգրում է, սա սրա մասին է։ Ես հասկանում եմ ինչ եք դուք ասում, այո, հետաքրքիր մեղադրանք եւ այլ, այդ հասկանալի է, բայց կա ուղղակի անհեթեթ ձևակերպումներ։ Գոնե ձևակերպումը փոխեին կամ հանեին, չգիտեմ։ Հիմա ասում եք չեք կարա։ Ուրեմն եթե մի աբսուրդ բան ա մտցրել, ուրեմն այդ աբսուրդը պիտի ամբողջ դատական նիստերով գնա։